հարաբերությունները Հայաստանի կողմից ոչ մեկ չի փչացրել։ Ես մի հատ այսպես բան եմ ձևակերպում, էլի նայեք, մեզ հաճախ մեղադրում են, որ մեր պատճառով է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները փչացել։ Բայց եկեք ավելի մեծ պատկերի մեջ դնենք եւ փորձենք հասկանանք, արդյոք Ռուսաստանը իր հարաբերությունները այլ երկրների հետ էլ է փչացրել։ Եթե նայենք, ապա կտեսնենք, որ բազմաթիվ Հայաստանի նման օրինակներ կան։ Միայն Հայաստանը չէ։ Եվ եթե մարդկային մակարդակի օրինակ բերեմ, եթե մեկը շատերի հետ վատ է, այդ շատերի խնդիրը չի, այդ երևի մեկ հոգու խնդիր է։ Եվ ես չեմ հասկանում, որ ամեն անգամ Հայաստանին ապարտադրվում, որ Հայաստանի մեղավորությունն է, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ այնպես չի, որ բոլորի հետ Ռուսաստանի հարաբերությունները հարթ են։ Իսկ կարող է մեր լրագրողները փոխեն այս հարցադրումը, ամեն անգամ մեզ չգան հարցնեն։ Այս հարցադրումը ուղենք Ռուսաստանին, հարցնենք, ասենք, ոչ թե ամեն անգամ մեղադրանքը մեր վրա վերցնենք եւ լրագողները փորձեն իշխանության վրա բարդեն հարցադրումները, հասկանալի է, բայց Ռուսաստանին այդ հարցադրումը կատարել։ Փորձեք գտնել այդ հնարավորությունը ամեն չորեքշաբթի եւ չորեքշաբթի կամ հինգշաբթի առնվազն արտգործ նախարարությունը այդպիսի բաներ անում։ Ինչ վերաբերում է մի հարցի էլ, որ մեզ փորձում են տենց արեմուտքին, դեպի արեմուտք գնալու կամ արեմուտքին աջակցելու առնվազն մեղադրանքներ ներկայացնել, արեմուտքին այս պահին ամենաուժեղացնող գործոնը ես կարող եմ նշել, որ Ուկրաինայի պատերազմն է։ Ուկրաինայի պատերազմի արդյունքում ՆԱՏՕ-ն ընդլայնվել է, առնվազն Ֆինլանդիան, Շվեդիան մտել են։ Եվրամիությունը Ուկրաինայի պատերազմից հետո միահամուռ է։ Միացյալ Նահանգների ռազմական արդյունաբերությունը զարգանում է շատ ինտենսիվ, նաև այդ պատերազմի պատճառով։ ՆԱՏՕ-ն ամենաուժեղն է։ Հիմա կարող ենք հարց տալ. այդ մենք ենք արևմտքին ուժեղացնում, թե այն մարդիկ, որոնք որոշել են այդ պատերազմը իրականացնել, եւ այդ պատերազմի արդյունքում արևմուտքը շատ ուժեղացել է։ Պետք է արևմտամետներ փնտրել, ես կարծում եմ, այդ կոնտեքստում։ Ուրիշտեղ Հայաստանը